Հանուն հոր եւ օրթո եւ հոգուին սրբո ամեն։ Կյանքը, որ կապրինք սիրելիներ, կարգ ու կանոն ունի։ Ամեն դեղ իր օրենքները կա եւ իշխանություն գոյություն ունի։ Օրինակ, եթե օթո գքշես, օրենքներուն պիտի հետևիս եւ իշխանությանը պիտի հետևիս։ Երբ որ Կանադա գուկաս, իշխանությունը քեզ ինչ կսե, դուրքերը ժամանակին պիտի վճարես, այլապես յետևեթ կուկան։ Ձյունը երբ որ կա, գսե, որ ձյունը պետք է մաքրես։ Ընդանիքը, երբ որ պետք է ամուրը լա, օրենքներու հիմնաթիրները կլան ծնողները, որովհետև աշխարի ամեն անգյուն իշխանություն գոյություն ունի։ Առանց իշխանության չի կարելի ոչ մեկ բան։ Եվ այսօրվա ավետարանը, Մարգոսի 11-րդ գլուխը, Հիսուսին գուկան հարցնելու իր իշխանության մասին, որպեսի հասկնան կոնտեքստը, արդեն Հիսուս բացահայտ կգործե իր աստուորդի ելալը եւ մեծ փառքով մտած է Երուսաղեմ, ամեն մարդ կգովե, որ օրտնյալ է Դավիթ թագավորի որդին, այսինքն իշխանավոր մեկը գուկա, մյուս կողմեն կտեսնեն Հիսուսի հրաշները այն աստիճան, որ թզենին գրնա չորցնեն նուր վարգյանին, մեռելին հարություն տալ եւ բոլոր դասակարգերը կսկան, որ իրենց իշխանությունները սկսած է սասանելու։ Եվ հատկապես փարիսեցիները, որ ներգա օրվա գրոնականներն էին, հաջորդ օրը գուքան Հիսուսին տաճարի մեջ կբռնեն եւ կարծես ուրիշ բան չունին հարցնելու, իրեն կհարցնեն. Ինչ իշխանությամբ կգադարես այդ բաները, ինչ որ դեսան կանցած ճափած։ Ով քեզի այդ իշխանությունը տվավ։ Հիսուս ալ իրենց կսե, ձեզի հարցումով բերի պատասխանեմ ձեր հարցը։ Հովանեսի մգրդելու իշխանությունը աստուզ մե դրված էր իրեն, թե մարդոց մե։ Քովքովի գուքան փարիսեցիները գխորթակցին իրար ու հետ գսեն, եթե ասենք աստուզ մե դրված էր, մեզի պիտի սե, թե ինչու չավադացիք իրեն։ Իսկ եթե մարդոց մեր չեն կրնարսել ժողովուրդեն վախնալով, որովհետև ամեն մարդ գիտե, թե Հովանես ճշմարտաբես մարգարե է։ Չեն գիտեր, կպատասխանեն փարիսեցիները։ Հիսուս ալ ինքը գսե, ես ալ ձեզի չեմ ասել, թե ինչ իշխանությամբ գնեմ այս բաները։ Այսինքն, եթե աչքով գուիդեք, չեք տեսնել ինչ կգադարվի, իմ բացադրությունս այլևս իմաստ չունի ձեզի համար։ Այսինքն փարիսեցիները թե մարդոց մեկը վախտային, որը աշխարհի իշխանությունն է, թե իրենց կեղծ լալը կհայտնեին, որովհետև գրոնքը նպագակ կարծած էր եւ գրոնքի մեջ սերը պակսած էր։ Մեր յանքի մեջ սիրերի ներկա գա մարդկային եւ աստվածային իշխանություն։ Մեր սրդի մեջ իշխանություն գա, որ լրելյալ կհնազանդինք ամենքս, ամեն օր։ Մեկ հատ մտածեցեք, ինչ կա մեր սրդի մեջ։ Կա նյութականի, կա մարդահաճության եւ եսի իշխանությունը։ Նյութականինը՝ դրամը, աստեցությունը, շատ ունենամ, լավ պիտի լամ, ցանկությունը մարդոս մեջ։ Մարդս կհոգնի միայն աշխարհի պետքերը հոգալու եւ մոռանալով, որ ոչ մեկ բան կտանի, եւ մոռանալով, որ հոգին անօթի կմնա եւ միայն մեր մարմինը կկերակրի։ Մարդահաճության իշխանությունը, որ դիմացինին հաջելի է լալու, ես քեզ մե լավն եմ հարադև փաստելու, եդև չմնալու, մրցելու, ներքին անաբավությունը լրացնելու փափագն է, որ մարդիկս կգարձեն միայն ադիգա ունենալով խաղաղ դիտելն։ Գա եսի իշխանությունը, այսինքն ես եմ ամենեն ճիշտը, իմ գիցածը ճշմարտություն ամենեն շիտակն է, ես եմ օրենքը եւ իշխանությունը, ինչպես երբ որ օծը մոդեցավ եւ այն պիտի խափեր, ինչսավ դեր ատ բդուղեն եւ գդառնաս աստուծո նման, այսինքն թուն գլաս օրենքները որոշողը, ամեն ինչ քեզմով պիտի չափվի եւ թուն գլաս աստվածը եւ ոչ թե իրական աստված։ Այսօր հագարակ աստվածային իշխանությունը, երբ որ գուքա, հնազանդություն գուզե մարդոց մեզ իրեններ։ Եվ առաջի բանը, որ գնե, մեզի մեր հանգիստի կոդիեն, այդ comfort zone-ը սալձեն, դուրս կհանե աստուծո իշխանությունը։ Դեր ասավ, եթե գուզեք հետևիլ ինձի, չեք կրնար աշխարհի իշխանության դա գրնալ, մարդկային ցանկություններու դա գրնալ, ոդև երկու տիրոջ չեք կրնար ծառայել։ Եվ գավեցնեմ Մաթեոսի ավետարանի մեջ, եթե մեկ ուզե ինձի հետևիլ, թող ուրանա իր անձը,
Արնե իր խաչը եւ յեդեվես կա, որովհետեւ ով որ ուզե իր կյանքը փրկել, պիտի գործնցնե զայն։ Այսինքն ով որ միայն այս նյութականը ուզե ապահովել եւ իր կյանքը փրկել, պիտի գործնցնե։ Ով որ ինձի համար գործնցնե իր կյանքը, պիտի գտնե զայն։ Այսինքն եթե երկինք երթալու ճամփան բռնենք, Աստուծո հետ մարդնչելու ճամփան բռնենք, ուրեմն գփրկենք մեզի։ Այս աշխարհի հանգիստը մեր իրական կյանքի կորուստի գտանին, որը մեզի ամեն անգամ միայն գիշեսն է, որ աս իրականությունն է, ինչ որ կա, սակայն Աստված գսե երկինքն ու երկիրը ձեզի համար պատրաստած են։ Գսե նաև Հիսուս. «Մտեք նեղ դռնեն, քանի կորուստի տանող թուրը լայն է և ճամփան ընդարձակ, և շատեր կմտնեն անգե, մինչ դեպի կյանք տանող թուրը նեղ է և ճամփան դժվարին, և քիչեր միայն կգտնեն զայն»։ Լայն թուրը, սիրելիներ, հաճույքի, սպառումի, բաժանումի, հբարդության, մտավոր հիվանդության տանող ճամփան է, որ այսօր կտեսնենք զանազան ձևերով կմատուցվի մեզի։ Հոնդեղեն գուկա բաժանումը ընտանիքներու, ադելությունը, քենը, որտեղ ադիգա մարդկային իշխանության, մարդու մարմնի իշխանությանը կվերաբերի։ Աստվածային իշխանության տակ ապրիլը հնազանդությունն է Աստծո խոսքի, որը դժվար է, որտեղ մենք ունենք մարդկային բնություն, որ հագում ունի մեղ գործելու, և միևնույն ադեն աշխարհի մեջ կապրինք, որ Սատանան ազդեցություն ունի, ինչպես Հիսուսը ասավ. «Գուկա աշխարհի իշխանը, բայց իմ վրա իշխանություն չունի»։ Նույն անոնք, որոնք Քրիստոսի յետևին, իշխանություն չի գրնար ունենալ անոր վրա։ Եվ Աստուծո իշխանությունը գսե, որ պատվիրաններուն հնազանդություն պետք է, գործադրել պետք է պատվիրաններուն։ Պարս պատվիրաններեն ամենեն անդեսված այսօր, շաբաթ հանգիստ ունենալը, որը քրիստոնյայի համար գիրագին է, քալ Աստուծո գողություն հայտնելը ամեն սրտով, փառք տալը իրեն ամեն ինչի համար և վերջը ընդանեկան միջավայրի մեջ անցնելը։ Այսօր ամենեն անդեսվածն է, որտև մարդիկ 7 օրը 7-ի վրա կաշխատին, կարծելով, որ աբաով պիտի լինեն։ Այսինքն գնմանի օթոն անչափս զբաղ ես քշելով, որ գմորնաս, որ գազ պիտի տնես ադոր մեջ, նույնը մեր հոգին և մեր կյանքը։ Հիսուս իր իշխանության մասին հետևյալ է ասավ, սիրելիներ, Հովանու ավետարանի մեջ. «Հայր, ժամանակը հասած է, փառավոր է որդիդ, որպեսզի որդիդ ալ քեզ փառավոր է. Թուն անոր իշխանություն տվիր ամբողջ մարդկության վրա, որպեսզի հավիտենական կյանք տա բոլոր անոնց, որ իրեն տվիր»։ Այսինքն Տերը գսե, որ Քրիստոսին հետևելը հավիտենական կյանքի գտանի։ Եվ ադիգա չի նշանակեր օր մմեռնինք նոր հավիտենական կյանք երթան, ադոր նախաճաշակումը հոսքը սկսի, որը ներքին խաղաղությունն է, համբերությունն է, իրար ներելու ուժն է, լույսով, հույսով լեցուն և հավատքով լեցուն քայլեր արերն է այս կյանքի մեջ։ Տերը գսե նաև, «Ամեն իշխանություն դրվեց հավ ինձ երկինքի մեջ և երկրի վրա, անոնց սորվեցուցեք այն բոլոր պատվիրանները, որ ես ձեզի տվի», գսե իր աշակերտներուն, «և ահա միշտ ձեզի հետ պիտի լամ մինչև աշխարհի վախճանը»։ Այսինքն չկա իշխանության տեսակ, որ Աստվածայինին չի ենթարկվիր, և հոն է, որ Տերը գսե, որ այդ իշխանությանը հետևողները հարադև աբաշխարության կյանք պիտի ունենան, որտև աբաշխարությունը ընթացք մնե։ Մեր մտքի համար աբաշխարությունը կնշանակե ուրախությունը շիդակ տեղը փնտրելն է։ Աստուծո մեջ ուրախություն չի գա, որտև տխրությունը մեղքի մեջ է և այս աշխարհի մեջ է։ Մեր սիրտը դեպի իրեն կենտրոնացնել կհրավիրի Հիսուս։ Ուրեմն իր իշխանությունը ընդունելու համար, սիրիններ, հարադեպ պետք է քննենք մեզի, ինչպես այսօր կարդաց սարգավակը առաքելական թուղթը Պողոս առաքյալի. «Քննեցեք դուք ձեզ, տեսնելու համար, թե նույն հավատքին մեջ կմնաք, փորձեցեք դուք ձեզ, Հիսուս Քրիստոսի ներկայությունը կսկաք ձեր ներսդին, ամենքիս կսի ասի գա, թե պարզապես իր անունը կգրեք»։ Այսինքն միայն անունով քրիստոնյա եք, կուկան կիրագիորերը հոս, մոմենիս կվարենք, հաղորդությունը գարնենք, կերթան կյանքը գաբրինք ինչպես որ ապրազենք, և կուկան նորեն ուրիշ արդյունք պնդելու։ Բայց Պողոս առաքյալը բսեք էդ բիդի քննեք ձեր մեջը, ինչ կան, որ հաջելի չէ Աստուծո, այդ սխալը, այդ բաժանումը, և Աստծո առջև դնել, ասելով, որ մենք գուզենք մեր կյանքով քեզի նմանիլ և ոչ թե միայն անունով։
Անունով քրիստոնյային կամ կյանքով, կյանքի որոշումները աշխարհի իշխանության համաձայն կառնենք կամ Քրիստոսի խոսքի համաձայն։ Հավատքը, որ ունենք կաջի ամեն օր Քրիստոսի այդ մտերմություն ունելով, կլսենք իր խոսքը մեր սրտի մեջ, մեր աղոթներու մեջ, որովհետև եթե Սուրբ Հոգին խոսեցավ մարգարեներու, առաքյաներու միջոցով, այսօր ալ բոլորս մգրտվածներս կլսենք Աստծո խոսքը, եթե իր հետ ունենք մտերմություն։ Հետևաբար սիրելիներ, մեր բոլոր դգարություններով հանդերձ մտնենք Քրիստոսի իշխանության տակ, ասելով. Դեր թույն եղիր կյանքիս առաջնորդը, հարադև հաստատենք եղիցի գամ քո ըսածը հայրմերի, և իշնորը խնդրենք, որ նմանինք իրեն մեր բոլոր գործերով, հավիդյանս հավիդենից, ամեն։